Կորոնաբրահամյան այն ներկայիս պատերազմը, որ սկսվել է հայ-ադրբեջանական հակամարտությունը Ղարաբաղում, մենք գիտենք ներկապահին ինչ իրավիճակ է, ինչով է տարբերվում ներկայիս պատերազմը անցած 2016 թվականի ապրիլյան դեպքերից հետո ու դրանից առաջ տեղի ունեցածից, արդյոք ինչը նպաստեց երկար տևելուն, քանի որ մենք գիտենք ապրիլյանին որքան տևեց, ու հիմա քանի օր է, որ շարունակվում է։ Կգնանք նշել այստեղ, որ ապրիլյան պատերազմի ժամանակ վիճակը ուրիշ էր, այսօր վիճակը ուրիշ է։ Ապրիլյան պատերազմի ժամանակ Ադրբեջանը ուսումնասիրել է մեր թույլ դեղերը և փորձել է օգտագործել ամիջապես այդ թույլ դեղերը առաջ գնալու համար։ Այս անգամ, եթե գիշեք, մենք ուլիսին այդպես գործողությունները սկսել են Տավուշի շրջանի վրա, Ադրբեջանը փորձել է մտնել Տավուշը, չկրցավ և պատասխանը ստացավ, և այս անգամ այդ պատերազմը, որը սկսել է, ասենք թե արդեն մոտ 10 օր առաջ, սկսել է ամիջապես Նախիջևանի և Թուրքիո հետ տարբեր փորձերու հետո, ասենք թե այդպես կգնանք ասել, որ նույնիսկ Թուրքիան բավական մեծ քանակով զենքերը թողել են Ադրբեջանին, որպեսզի անոնք էլ սկսեն այսօրվան պատերազմը, այսօրվան գործողությունը, և այդ վիճակի մեջ մտանք, և Ադրբեջանը առանց, և Թուրքիան կգնանք նշել, առանց պաշտոնական պատերազմ հայտարարելով սկսեցին արդեն զարնել Արցախի հանրապետության վրա։ Այդ համար լրիվ մագարտակները ուրիշ են, և նույնիսկ կգնանք ասել զենքերու չափը անալ ուրիշ էին, որովհետև այդ նորեն կկրկնեմ այդ պատրաստությունները, որ կազմակերպեցին անցյալ ամիս, գերեվար, որ նպատակ ունեին պատերազմը սկսելու, այսօր արդեն հստակ է վիճակը, բազմաթիվ զենքեր տողեցին։ Այստեղ էլ կգնանք նշել, որ այդ ջիհադիստները, որ դեղափոխեցին, դրա համար հարցեցանք անում ձեզ, դա թուրքական իշխանությունների ներգրավվածությունը, դա բոլորիս ակնհայտ է, ու ապացույցներ, քանի ապացույցներով փաստացի ապացույցներ ունենք, ինչ եք կարծում, ինչ ցանկություն ունի Թուրքիան միջամտելու, դեպի ուր է ձգտում Թուրքիան Ադրբեջանին օգնելով։ Հիմա անոնք Թուրքիա բանակով մտնելով հուսիսային Սուրիա, բանակով զառնելով Իրաքը, բանակով մտնելով Ունաստանի ծովի մեջ, անոնք արդեն բոլոր Լոզանի պայմանագիրի պայմանները խախտեցին։ Այսօր Թուրքիան որպես պետություն իրենց կարգավիճակը այդքան հստակ չի, որովհետև ինքը արդեն չի հարգում ոևէ տաշնագիր կամ պայմանագիր։ Մի տեսակ շատ անկառավարելի է դարձել։ Ինչի՞ց է, որ իր անկառավարելին է, գերտերությունների բաց թողնում նա, թե գերտերությունների թույլ տվությամբ ինքը այս կարգի փորձում իր դիրքերը ամրապնդել։ Գերեվա, որ Թուրքիան ունի իր ծրագիրը, ես կարնամ ասեմ, որ այդ ազգային, Թուրքիայի ազգային պլանն է, որ ընդունվել է ունվարի 1920-ին, երբ արդեն իմացավ Թուրքիան, որ դերություներու կողմեն ճանաչվեցավ Արևմտյան Հայաստանի տարածքի վրա մեկ հատ կառավարություն, դեֆակտո։ Անժամանակ արդեն Թուրքիան և Մուստաֆա Քեմալը անշուշտ կազմակերպեցին ավակաժողով, և այդ ավակաժողովի ժամանակ ընդունեցին նոր ծրագիրը։ Նոր ծրագիրը Թուրքիայի համար, նոր ծրագիրն էլ Կովկասի համար։ Այդ Կովկասի ծրագիրը հիմնավորված է Բատումի տաշնագրի վրա, որ ունիսին 4918 ստորագրեցին անժամանակ Թիֆլիսեն նստած մեկ հատ հայկական կառավարություն։ Այդ Բատումի տաշնագրի
ձրակիրը կներգայացնի և կճանշնա մեկ հատ Հայաստան մը, որ 10,000 քառակուսի կիլոմետր ունի, առանց Զանգեզուրը, առանց Նախիջևանը, առանց Արցախը, առանց Սևանի կեսը։ Հիմա այսօր թուրքական ձրակիրը Կովկասի Հայաստանի հետ կապված այդ նույն ձրակիրով կերտա։ Եթե հանկարծ վերցրեց Ղարաբաղը, ինչի առջև կկանգնի Կովկասը։ Եթե հանկարծ ՊՄԳ բադարի Արցախի հետ կապված, իմացեք, որ այսպես չի կայնելու, նույնիսկ պիտի շարունակեն Մեղրի վրա, որպեսի կապեն Նախիջևանը։ Սա ընդհանրապես թուրքական ձրակիր մնե, որ շուտվանից միտք ունին, ասենք տենորեն գսեմ 1918-ից ի վեր այդ ձրակիրը ուժի մեջ է։ Հիմա մենք այստեղ որպես բնիկ ազգ, մենք բնիկ ազգ ենք, դուք էլ գիտեք, որ հայկականներն աշխարհը մեր բնորանն է, և մենք որպես բնիկ ազգ իրավունք չունենք թողնելու, որ իրականացվի այդ ձրակիրը, թուրքական ձրակիրը, որ արեստական ձրակիր մնե, և սա իրականության մենք չենք խոսիր թուրք ժողովրդի դեմ, ասենք թե մենք խոսիք մի թուրքական իշխանության դեմ, որ շուտվանից միտք ունի ամբողջ բնիկներուն ձունգի վրա բերել, նույնիսկ ցեղասպանել, ինչպես որ կատարվեցավ հայության հանդեպ։ Հասկանալի է, հիմա կանգ դեպի գերտերություն։ Գերտերություններից մեկը Ռուսաստանի Դաշնությունն է համարվում։ Միայն դատապարտումը ինչով է պայմանավորված։ Հիմա Ռուսաստանի միջամտությունը պիտի լինի, ասենք թե այդպես բան չէ, որ Ռուսաստանը պիտի սուս մնա մինչև վերջ, որովհետև ինչու և ինչ պատճառով Ռուսաստանը պիտի տոնե, որ այդ ամբողջ շրջանը դառնա թուրքական տարածք։ Ինքը վնասն ալ ուղակի վնասն է Ռուսաստանին, և իրեն միջամտությունը պիտի լինի այդ ժամանակին, որ արդեն հայերը աշխարհին ցույց տվին, որ անոնք նան այդ թուրքական բանակի դեմ դիմադրություն ներկայացնեն, և ոչ մինակ դիմադրություն, նույնիսկ եթե պետք է առաջ գնալ։ Մենք ունինք բավական բարեկամ պետություններ, բարեկամ պետությունները իմա գույմա լրության մեջն են, գնային ինչ կկատարվի։ Ու շատերը միայն դատապարտում են բարձրացան Ֆրանսիայի։ Այո, քիչ բան չէ, դալ քիչ բան չէ, բայց անշուշտ չի բավարարի համապատասխան վիճակին։ Մեր քաղաքացիները կդժվեն, մենք կար շատ զոհեր ունենք, և անշուշտ պետք է ադամենին աշվի առնե, որ մեր ցեղասպանության ինչ որ կատարվեցավ, այո, կշարունակի, և կշարունակվի, որովհետև մենք ընդհանրապես հայ ազգը արդեն որոշել է չաբրել թուրքական ծրագրի մեջ, չաբրել թուրքական նպատակներուն մեջ, հայ ազգը որոշել է չդառնալ աշխարհի ամանք, հայ ազգը որոշել է իրեն հայրենիքի վրա ապրել, գոյատևել, և նույնիսկ եթե կգտնանք զարգանան։ Այդոր համար այդ հայ ազգի որոշումը պետք է աշխարհը աշվի առնի։ Այ հիմա ես կարող եմ այսպես հաշվել, եթե Ռուսաստանը պասիվ է, ուրեմն Թուրքիայի ու իր հարաբերությունները բավականին բարի դրյացիական հարաբերությունների մեջ են, դրա համար չի միջնորդում։ Նայեցեք, դուք էլ գիտեք, որ այդ ինչ որ կկատարվի, և ինչ որ կատարվեցավ, ինչ որ կկատարվի ամբողջ միջին արևելքում, ուղղակի գաբունի երրորդ համաշխարհային պատերազմին է։ Հիմա աշխարհը կուզե երրորդ համաշխարհային պատերազմը, կամ աշխարհը ամեն ինչ կնե, որպեսի չմտնենք այդ երրորդ համաշխարհային պատերազմի մեջ։ Մեծ դերությունները կամ մեծ պետությունները այսօրվան միջամտության Հայաստան և Թուրքիա պատերազմի մեջ ադալ իմաստ ունի այդ կոմեն, որ ամիջապես չդառնա համաշխարհային պատերազմը։ Այդոր համար հարսը շատ նուրբ է, և անշուշտ հայության վրա մեծ քաշ կա այսօր, որպեսի
դիմադրություն ներգրավել, որպեսզի չլինի համաշխարհային երրորդ պատերազմը։ Ունենք այսօր իրավանական տեսանկյուն են Սևրի տաշնագրին։ Սևրի տաշնագրին շատ հետաքրքիր տաշնագրին է, որովհետև նույնիսկ մեջը նշված է քյուրդական հարցը։ Եվ բավական զարմանալի է, որ քյուրդերը մինչև հիմա գույմա 63, 64, 65 կետերը կամ օդվազները չօգտագործեցին իրենց հարցը սեղանի վրա, որպես իրավանական պատետ ներգրավելու, օգտագործելու։ Չեմ գնա մինչև վերջ այդպես ասեմ, որովհետև երբ մենք Արմենիան Հայաստանի կողմ ենք, հունիսի 24-ը 2016-ին մենք վավերացնեցինք Սևրի տաշնակիրը, Սևրի տաշնակիրի մեջ նշված է, 63 օդվածի մեջ, նշված է, որ քյուրդերը, քյուրդ ժողովուրդը մեկ տարի ունեն իրենց անկախությունը հռչակագրելու։ Հիմա այդ մեկ տարին հռչակագրեցին Քյուրդիստանի կողմեն, Իրաքի Քյուրդիստանի կողմեն, նույնիսկ եթե իրենց ռեֆերանդումը համապատասխան չէ Իրաքի սահմանադրության, Քյուրդիստան-Իրաքը այդ ռեֆերանդում կազմեց, կազմակերպեց, որպեսզի իմանանք քյուրդերը կուզեն անկախություն կամ չեն ուզեն անկախություն, եւ դուք ալ գիտեք, որ սեպտեմբերի 25-ը 2000-ը մենք ինչի արժեք կանգնեցինք։ Այո։ Այո, մենք Աֆրին տվեցինք։ Ուզեք այդ ռեֆերանդումի դիմաց Աֆրին տվեցինք, ասեք, ուղղակի կգաբեք երկուսները։ Կապում եք։ Նայեք, Աֆրինի հարցը շատ ըստ ադուկ հարցն է։ Մարավանդ ամբողջ հուսիսային Սուրիայի հարցը հատուկ հարց է։ Դուք կարող եք պետք է իմանալ, որ ինչպես ստեղծվել է Կիլիգիա եւ հուսիսային Սուրիա։ Ստեղծվել է, ասենք, ստեղծեցին Ֆրանսիայի կողմեն հայկական լեգիոն, եւ այդ հայկական լեգիոնն է, որ ազատագրվեցավ ամբողջ Կիլիգիա եւ հուսիսային Սուրիա։ Վերջը 1920, վերջը երբ ազատագրվեցավ հուսիսային Սուրիա եւ Կիլիգիան, ամիջապես Ֆրանսիա իր մանդատով մեծ պատասխանատվություն ուներ Ֆրանսա այդ հայերը եւ մի ժողովուրդները փրկելու համար, պաշտպանելու համար, այդ մանդատով ինքը գնաց եւ նստեց Քեմալի դիմաց, և գնկեցին միասին մեկ հատ պայմանագիր, Անգորայի պայմանագիրը, եթե օգտեմբերի 20-ին գավարդե այդ պայմանագիրը, կնշանակի, որ մենք բոլորս, հայերը, ինչ ու քյուրդերը, մենք արդեն ներգրավեցինք այդ խնդիրը, ներգրավեցինք որտեղ, ներգրավեցինք մեկ հատ դիվանագիտական համաժողովի, ներգրավեցինք մեր ամեն մեկը մեր պատետները, Արևմտյան Հայաստանի հայության նա ներգրավել է իրենց պատետը իրավանական տեսանկյունից, ոչ ուրիշ ձևով։ Հիմա ինչպես վերջաբանեք պատկերացնում Ղարաբաղյան հայ-ադրբեջանական, ավելի ճիշտ հայ-թուրքական փոխումները։ Հարցը այդպես է։ Մենք Սևրի տաշնագրի վրա գրված է, որ պետք է սահմանը արևելյան Հայաստանի կողմեն սահմանը ադրբեջանյանը պայմանավորված լինի։ Հարցը Արցախը չէ, հարցը սահմանն է։ Շատեր ասում են հիմա ոչ թե հայերի եւ ադրբեջանցիների բան թշնամությունն է, պատերազմն է, այլ ռուսների եւ Թուրքիայի։ Գրնակ ասել, որ մի քանի այդպես աստիճաններ կան, եւ մի քանի, այո, բանը կա, շահեր կան։ Բայց իմնական խնդիրը հայ յանք է։ Ասենք թե իրենց համար հայը չի պետք է գոյություն ունենա իրեն լեռնաշխարհում։ Այդ է իմնական խնդիրը։ Մենք ունենք 5 պատմություն, դուք կարող գիտեք, մենք ունենք 10,000 տարի պատմություն, որ գնանք Ասիանի վրա դրենք։ Իմի այսօր, հիմա որ մենք գխոսինք, գտնակ լրատվական լրատվության մեջ նայեք, որ նույնիսկ Դիկրանագերտի Դիարբակիրի վրա դրեցին թուրքական դրոշը և ադրբեջանի դրոշը։ Ուզեմ ասեմ, գերեվա,
որ անոնք խնդիր ունին իրենց աստադելու համար, իրենց նույնիսկ այո, իրենց գոյությունը աստադելու համար մեր հայրենիքի վրա, ադորամարը ստիպված են այդպես անտես գալ։ Արդյոք Ռուսաստանը շահեր ունի թուրքական, Թուրքիայի առաջ գալու, դրա համար մինչ այսօր Ռուսաստանը լուրը։ Ռուսաստանը խնդիր ունի Թուրքիո հետ, այդ խնդիր ունի շուտ վանից, և Ռուսաստանի համար ոչ մեկ օգուտ չի, որ պանտուրիզմը իրականացվի այդ շրջաններում։ Եթե պանտուրիզմը գիրականացվի, Ռուսաստանի վիճակը շատ պիտի վատանա և դժվարանա, նույնիսկ որ բեզբեղություն շատ խնդիրներ արգունենա։ Այդ ինչ ներկապային չի կանխում։ Այսի ցեզի, որովհետև գա խնդիր, գա համաշխարհային երրորդ պատերազմի խնդիր այստեղ, և ոյև է մեկը չի ուզեր, ասենք կան բնությունները, որ չեն ուզեր, որ այդ համաշխարհային պատերազմը մեկ անգամ են պայթի։ Ադորամար շատերը զգուշ են, քայլելով, ամեն քայլերը աշխարհի մեջ են, որպեսի ճիշտ ձևով լուծումները գտնեն։ Ադորամար գա, օրինակ, Միացյալ Ազգերու գազմագերբություն, գա անվտանգության խորհուրդը, չի բավարարի, որովհետև անոնք էլ ցույց կմնան, եթե կտեսնակ, եթե այսօրվան վիճակին դիմաց, ադորամար չի բավարարի, և չեն ուզեր հայկական իրավանական պատետը սեղանի վրա դնեն։ Հարցը սա է, հիմա անոնք չեն ուզեր, հավասկացանք, բայց մենք ուզենք, և մենք պիտի դիմանանք, առաջին անգամ չէ, նայեցեք ինչքան զոհ տվինք, աշվի առնեք, որ առաջին պատերազմը, ասենք 1992-ին մինչև 1994-ը, մենք արդեն պատրաստ չէինք, ադալ աշվի առնեք, մենք պատրաստ չէինք, մենք ինչպես կարողացանք դիմադրություն ներկայացնել, ինչպես կարողացանք կայնեցնել պատերազմը, անժամանակ հոգին կա, հայ հոգին, այսօրվան պատերազմը ավելի շատ տեխնիկական, չէ՞։ Իմի, այդ տեխնիկական պատերազմը մենք կանի, որ դիմադրություն ներկայացրեցինք հիմա, արդեն 10 օրին մեջ կմտնենք, մենք գրնանք շարունակել այդպես, այդ տեխնիկական դիմադրությունը գրնանք շարունակել, այդ է կարևոր, ասենք թե եթե նույնիսկ անոնք աշվեցին, որ 10 անգամ մեզ մեջ ավելի շատ տեխնիկան իդեորտակորզեն մեր դեմը, անոնք այստեղ այդ աշխարհի մեջ սխալվեցին, որովհետև խնդիրը չէ, որ 10 անգամ ավելի ունենաս, խնդիրը, որ ճիշտ օրտակորզես։ Խնդրի բարնագություն։ Այո։ Հասկանալով շնորհակալ եմ շատ։ Ես եմ շնորհակալ։